Hep canım yat. Canım tatse, kahper neresi? Maşut. Hambi kahper. Hambi. Hambi kahper. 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 Տեղկուրեմ որոշում եմ։ Այդյան ներող ծավը տանեմ, թո ես ասեմ։ Ոչ իմ լսեք, տեղեք, ես սենց առաջարկություն ունեմ։ Եթե դուք ավելի լավ առաջարկ արա կանեք, ասեք տենց է անեք։ Ոչ իմ զանգում ենք մորգ աղբեր։ Մի հատ ավտո ենք կանչում, ձեր պապային ինչ ասում։ Այ, պապա ջան։ Ասա աղբեր ջան, ասա։ Աղբեր, ձեր պապային ինչ ասում ենք։ Ախպերս մի խոսքով դնում ենք, տանում ենք մորգ, ասում ենք գրիմի հետ կապված ինչ որ պրոբլեմներ կա տղեկ։ Բայց մանավանդ կնանիկ պիտի ոչ մի բան չկասկածեն, եղավ ախպեր։ Տեսեք, եթե դուք ավելի լավ առաջարկ ունեք, տենց էլ անենք ախպեր։ Մի րոպե։ Ցենտր ախպեր ջան։ Բա հետո Սարո ջան։ Հետո ախպեր, կենթանք հայկենց տուն, ձեր պապային կիչացնենք։ Այ։ Ախպեր, ստանում ենք մի հատ խախան տեղ ու փոխանակում։ Դա ինչի հետ ապեր։ Հայկի հոր հետ, այ ախպեր։ Ախպեր ջան, հա։ Ահա, ներո։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար եւ սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան